Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ։ Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարի այսօրվա մեր կանգառը Սոչի քաղաքն է։ Սոչին Ռուսաստանի ամենամեծ հանգստյան գոտին է, այն նաև տրանսպորտային հանգույց է, Սերծովյան ափի խոշորագույն մշակութային և տնտեսական կենտրոն։ Սոչի քաղաքը նաև հարուստ է զբոսաշրջիկների մեծ թվով։ Այժմ դիտենք տեսանյութ մի խոսքով Սոչին իր ողջ գեղեցկությամբ։ Սոչին հիմնադրվել է 1838 թվականի ապրիլի 21-ին։ Ոչ պաշտոնապես կոչվում է նաև Մեծ Սոչի։ Հանդիսանում է Ռուսաստանի և Եվրոպայի ամենաերկար քաղաքը։ Քաղաքի տարածքում գտնվող Արևմտյան Կովկասի կուսական Կոլխիդյան անտառները մտել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակ։ 2009 թվականի սեպտեմբերի 15-ին Սոչին մտավ Օլիմպիական քաղաքների համաշխարհային միավորման մեջ։ Սոչիի օդանավակայանը հիմնադրվել է 1941 թվականի հուլիսի 9-ին, այն ուղևորների թվով ամենամեծ միջազգային օդանավակայաններից է Ռուսաստանում։ Սոչիում է գտնվում Ռիվերա այգին, այնտեղ կան կարուսելներ, գրադարան, սիրոցայի տաղբյուր, կինոթատրոն, կանաչ թատրոնը, որտեղ անց են կացվում շոու ծրագրեր։ Բազմաթիվ ռուս տիեզերագնացներ այստեղ տնկել են իրենց ծառերը։ Նրանց թվում եղել են Յուրիհ Գագարինը, Վալենտինա Տերեշկովան և այլոք։ Ախուրա և Խոստագետերի միջև գտնվում է Ախուն լեռը։ Այնտեղ կան 20 քարանձավներ, 200 տեսակի բույսեր, որոնցից 34-ը գրանցված են Ռուսաստանի կարմիր գրքում։ Սոչիում է նաև ձմեռային թատրոնը։ Հետաքրքիր է այն փաստը, որ Սոչին Ռուսաստանի միակ հատվածն է, որտեղ աճեցնում են թեյ։ Քաղաքում կա նաև թեյի պատմության թանգարան։ Սոչին միակն է նաև պալմաներով։ Ռուսաստանի ուրիշ ոչ մի քաղաքում պալմա չի աճում։ Սոչիի շրջանում են գտնվում Ադլեր քաղաքը և Կրասնայա Պոլյանա գյուղը, որոնք ևս իրենց հարկի տակ են ընդունում մեծ թվով զբոսաշրջիկների։ Քաղաքը գրավիչ է կինոռեժիսորների համար և պատահական չէ, որ այստեղ են նկարահանվել ֆիլմարտադրության շատ գլուխգործոցներ, ինչպես օրինակ «Ադամանդե ձեռքը» ֆիլմը։ 2014 թվականին Սոչիում անցկացվեց 22-րդ ձմեռային օլիմպիական խաղերը, որը ամենաթանկն էր խաղերի պատմության մեջ։ Ծախսերը ընդհանուր առմամբ կազմել են մոտ 51 միլիարդ դոլար։ Քաղաքը հանգստյան գոտի լինելուց զատ հարուստ է գեղեցիկ պատմամշակութային արժեքներով, քանդակներով, շինություններով ու այգիներով, որոնք իրենց գիրկն են կանչում միլիոնավոր զբոսաշրջիկների։ Սոչի քաղաքի մասին պատրաստել էինք այսքանը։ Հետևեք Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարին, ձեզ միշտ կմատուցվի հետաքրքիրը և գեղեցիկը։